Հուլիսի 2-ին գործարար Սամվել Ալեքսանյանի դուստրը Լուսինե Ալեքսանյանը ամուսնացել է։ Ավելի վաղ ներկայացրել են կադրեր, որոնցում երևում է նրա հարսանեկան զգեստը, գեղեցիկ ձևավորումը և այլ մանրամասներ։ Համացանցում է նաև հայտնվել կադրեր Ալեքսանյանի շքեղ առանձնատնից, որում երևացել է թանկարժեք ձևավորումը, որը անկրկնելի էր։ Լուսինեն և ամուսինն արդեն ռեստորանում պարել են իրենց առաջին պարը երգիչ Արմենչիկի երգի ներքո։ Լուսինեի հարսնակույրը եղել է Զինա անունով աղջիկ, վերջինս ըստ Star News Gedemi տեղեկությունների մեծահարուստ ծնողներ ունի։ Հիշեցնենք, որ օրերը Սամվել Ալեքսանյանի կինը շողերին հրապարակել էր կադրեր դստեր նախահարսանեկան խնջույքից։ Նշենք, որ այն տեղի ունեցել քաղաքի հայտնի սրահներից մեկում։ Խնջույքին մասնակցել են Ռիփսի Մահակոբյանը, Ակը Քանքանյանը և այլ հայտնիներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։